598 South Indiana, it is East Los Angeles, ne? But it cannot do that. Hode, yes, you got done. Tavaganga on the Hyrik. Yeah, Tavaganga, Tavaganga is a massive tiver. It is a tiver. Ayo, you're a car, you're a son, you're a gesehos. Ayo, Petsa Zaner does think with Kiela, che? No, no, I did Turkirun Darpere. Ah. Türkiye'nin derike derpi. Mehmet'in derike derpi. Ayo. Az o falar Türkiye'de nasıl bırakın? Neyde? Sampoş ne mage? Esun kampoçe. Amik esun milyon dolar der çender. Gaskına? Esun kırjali uğrarız kırırım. Yev kırjali ne mag derin. O mank odana vur kırazim vur kırjali parerov. Lesadız kınç vur ne kırazim. Այսոն ամեն մեկ դեղաց մը կրերի մուր դեղոր մեկ բարգյանը միուշին չէ կինեքի, բողջ չինք թե ոչ։ Ուրեմն կյուրդերու գողմ է և որ պրնովան զուրգերու գողմ է, այո, ատնամագը ինչպես մինչև ամիրիկա գուկար, որունգ ու դա է, ու պոստա չի գար, պան չի գար։ No, postajigar. Ha, misna kam, er kam, misna kam. Si postan, nairis si postan. Nairis, hatsi ne oz? Քաղաք մը չէ իրդուն, չելերն է իր, դեղ մն է իր, ադանք դեղ մն է իր։ Ենդիանը պոստակուկար։ Հոնար պոստակուկար, ինչ կսես։ Մեկ հատ ամիսն անգամը կամ դաստինգորն անգամը կտարնայն այդ պոստաջիները, որ նամակարնդանին։ Այդ պոստան կդանին, որ մեկ մեծ քաղաք մը գետրոն կհավակեին։ Կդանին խարպերտ։ Խարպերտ կդանին, անդեղենալ նավով գտպաժնեին, Հիմա մոդրվես կինչես, որ մեկ թվագանին կհամավասխան է այս անվլոպը։ Այսոնք անպողջ է, 16-ին մինչև 21-ը, այսի անպողջ 16-ին 21-ը, ով գիտե դա գարլ է, այս յու դաղան, որ ինձի պերետ եղպոր դաղան է, մենց եղպոր դաղան է, Ամերիկա կալողներ առաջ իսկ գոշնցներ իրենք իրենց, բանելություն ինչպես սի, մեկը խենցերը աղջին ու եդև կացերը ինձիկը վարն է դերը, միշտը խենցերը ետ կացերը, միշտը ով կիտա ինչ սևով ինչ եղեր է, շադերը գնիկներ մազերին Մեզ լավ գիշ եմ, ամի լավ գիսիմ ավոր շուտոտնուկը եղպորս և պարժնվել եմ մեզնի, մայրս ողջ էր, խաս մայրս ողջ էր, եպոր ճամպայը լավ էրգու ամիս իրեկ ամիս պերջ է, հազի և հազ Մարսելիային նամակ մարինք, նամակ արինք, մայրս նամակ արավ, համպրեց և այդացա մերավ, եղպորսա։ Հազի վազ բրան էրգու ամիս չանցա, մերավ, դաղաս ուր կնհաց, ալ չիկա։ Եվ տրացի դաղային երեսը գտեսնար, որ իրեն մայրը գծեզիր, կույրը գծեզիր, մյուս գնգան երեսը գնա երկ է, մազերը կաշի, որ դե դաղան նանիք են վարն նետերինք զիկը մերսուսիր է, մյուս գնգան միտկը գինա, պոլոր տրացին են, թե գետինը չուվանան, դեսերը խորելոտը չուվան Հայերեն համակ դրոր մեկ երկատ հոն, այսի չեմ պորդը կեզի շատ պանգնը, ուդը շատ է, այսի բիտի դանըմ բյամը, որ ձեր դիկինը կսե, որ մեկը թուրքերեն գարտալ կիտի է, այդի ինձի համար սրպություն բիտի լա, թուրքերնա գարտար ինձի է, գամ Եթե թուրքերուն կամ արաբներուն ալֆաբետը ձերքը սասնի, քիչն վրան նայի մինչ է, ինչ կլա, կգարտամ, հիմա 40-50% կգարտամ, մանավանդ անձյալուր, այսի ես գրեցի, եպորդուն ինձի սիրկի երկի դեսնը, ես մինակ ասոն գերկազիմ, են� Եղպարս, մեջտեղի եղպարսի պերտան կատեր էր, մեկ եղպարս կետեր նետածի եմ թուրկեր առադարը, ինը դարեգան էր, երկիրը երկու եղպարյարը կողգը բարգեինք, որ դա սադ էինք,
եսու այդ եղբայրս երկու գոբարգեի եպո խարպես կդա եւ երկու տարի երեք տարի երուդ միասին ցկեցի խարպը դեպի զինվոր բի բրնեի փախավ քրդերի միասին Պաշկաստան եւ միշտ նական խորեի որ իմ դեղս էդի բրնածի մեջ ծածին մտքես միշտ դիացներ այն չափ խճալ նամակներ գրել իմ որ հայրեն Պաշկաստանեն Բադադեն Հալեբեն իմ ախոս քսե բու դաղդան Bu khandan. Hem bu khandan diyeceksin. Oturmuşum Nazlı kardeşim bu khandan. Türkiye'ye gidiyorsun? Ha, hiç mi gazetinden var? Hayır. Eğer bulur isem canı cana sararım. Hı-hı. Bulamazsam boynum buruk, yüzüm melul gezerim. Bu khandan, öleyim, kurtulayım bu dünyanın derdinden. Bu khandan ne istersiniz? Dünen. Ha, khan, dün, ay. Mesela Dörzor çöllerinde güneş parlıyor, Ermeni muhaciri yaman ağlıyor. Yes, nur kredi. Ay, İma kredi, gram kartar. Ha, müsü ince, müsü doğu. Herkese, Dörzer çöllerinde güneş parlıyor. Dik az güneş. Ayo. Osmanlı askeri kurşun yağlıyor. Ayo. Senki yüge. Ayo. Ermeni muhaciri Yaman ağlıyor. Ayo. Az kısa adal. Dini bir oğruna giden Ermeni. Ay. Asika refren ne var? Mişt kukar var. Ay. As yerke kısan ankam lısıtı lavakun yerkoğ inci yığa freznoci hayrma Ha babikma varun anun ne Sarkis Bogosyan. Ur diye gatıl seredi. Shot love yerke. Mena yergar ink ara. Meksiko City daha megar. Ha. Tumbulyan anun ne? Adi mina gedob gabrir. Yebo gnester terk zani rangajin gerker. Dağıtları kukaynağımı mekdası sent kısan sent kudayın ahakin tıram kuşayır. Hena kharjalin ki biz de dağı mıydı, kharj pamınır. Esir tizl. As yerker ur vurgulu sem garçan akrem var. Orada uğagi yerko veğat, ihorot sırda eğat, araçin arda haydutun ne mer, seğastuanutyan, batnutyan yerko veğat. Uğagi mer nerga taru viberkutyan bespamınır. Araçin var az yerkiler. Gidesin az kakaragan yerkiye bayılan. Mişt haygagana gıpındırın merine. Rahistani meç o, surde, Tumacani an, Mesuman çe bayılan. Fakat Türkiye'nin o veğaz. Fakat hayu hokin harazat pırtskum eğaz. Az Türkiye'nin o yevkürder ve yerkiler. Araçin an kanalor yes kavakim. Adi kuradzı pırnaz dirka dvori. Hıcali yerke, hıcali Soğuyayım dedi, kakumun hima Antalya'nın kezisi digim Kürdelen ki de şimdi şadan kamla tüsere, şadan kam. Ben kadu miyasin girtan pinakal tavlı çık demiş. İdin erik palvı, irek palvı çiğin. Erik ağır te tavlı halki de, te pinakal halki de. Merdane meç, amin şapat, meki idin dünün kam irek merdun neyin. Yerpe men jamına gılar, kısksenk bağlı tünere. Bu ki de gelige. Heratçayın etsi attık. Çıkıntın al heratçayın az yer. Hedü ez heratçayın etsi. Bizi çıkır ne erkeğe? Bizi çıkır ne erkeğe attık yine? Bana dari kode. İzme dari kode di. Gerke. Patinka al. Bu sadere inka. Gerke. İnzisak yete. Kezi amar. İnç uzeskani. Hukçe de dari kode. İnka pavagan ker. Dari kode. Gerke. Բայց ինչ կան բիդի դունարնես իրմեն, այդոն ձերուգին երկը դարպիր է, կիչ մի երդասարդադեր է երկը դարպիր է, գիտեց ինչ համար գսեմ, ես ամինեսի խոսկեր մեր մեջ մունա, ամբոր երկը, եթե դեղ մոր մը լսես դղային մարդուն Եվ այդոց վրա գիրկաները։ Ինք անաց է։
Ali Khanadze'in kiradı. Ali Khanadze'in kiradı. Ali Khanadze'in kiradı. Ali Հայցեն հասցեն դվավ ինքը սավ, միան թե բետք է գայնամ երտալ կտնել։ Եսև կի ինձի բիտանից ալավ է կա մերդունը, ինչ կան գրնամ կան գնիմ, ինչ կան գերկիմ։ Եթե ձեր դունը կալ ուլա, աստեսակ քորձիքի մը վրա չեք գրնար արնել, թող երկի անիկա, կուխ ատրիտ ամար, թող երկ է, ասը սատ թյրուն է, կորձի գլար ես, մեջը կաս է դնային, ինչպես գաշխադի գոր, գաշխադի և գարձանակ ես։ Իրեն պավական հերու դեղ են, բալին են, և կալու ալ բետք է երթաց պերես են նեսի դեմ ինչ դեմ։ Ինակ խրջալի երկերին, թե եմ կուրդերը շատ չի կազգնար, շատ գիրջ, բայց ենան խրջալի երկեր ունեին, ենան ավորձայն ունեին, որ հոշ չի կադի, հոշ չի կադի, այս գնիկը, ճիշտ կարդես թե են կուրդերուն, գնիկերուն երկը չեմ լսել, դաղամարդոտատև չեն երկի գնիկները, բայց դաղակները երկին, այս գնիկը դերդոտ գնիկ է Ադուրան մարգուզեմ անբայ ման չիգորսնցուն էլ իր պանը։ Սիրդը վարած գնիկ է։ Նայր, հիմա ատտիգինը դվավ։ Ձերանությին պանը դեսանք։ Ձերանությին հանը տաշտին ձերանությին մեջ է։ Երկեց, դահալա գրնաս արներ։ Panorama։ Երկե Ինչ հինք դարեկանի են մինչև ինը գրան ազադերը չի դեմինչ, կեն մեզ պամը չէ պասկա չորս տարի առած մոր մնացի, հայց խոսկը չէ պերանը, այդ չորս տարին առած մոր, կինով մարնը ողջը, ապրինն է, եվ ու կացի հայրը դեսնալու, հայրը դատերը մերեր է, ես դը կեզի, պատմություն։ Այսոն կեզի են չապ չեն աստրեց, ինձ իտան կուկա, կուկը երկի վրա է, Երկ արնեսն է, այսոն գեպը լար գրնած, բայդ երկողները գերտան ալչիկան։ Սիտեմ հայրինքը սվակից սիրան, ադեպը մեջտեղները ինգարդան ասպես։ Իմ երկը գրիսիմ նիշիտակը մեզ պամը չէ, ինչ է։ Ասոր եղանակը գիտեմ։ Մեզնե լավ բիտին այմ թե ինչպես կրնամ, հսկայգան աշխոտան կատագեն, ասկան հավակված լուրեր և ձեղիկություններ իմի հավակել և տասավորեր, ադիկա երկորդական հարցում է, ավելի ուշ կնեմ։ Լավ, ուրեմն աս թրկերենով, եղաց թրկերենով առապագան գմեկ դեղեմ և շատ շատ լավ գլլա, շատ ուրախ եմ։ Ես դահա այս չապ հոս ամերիկայի մեջ եմ, դահա մեկ են խրջալի երկեր, ոյվ է մեկ դեղաց, չեմ լսած, բայց ետ գնիկ եմ։ Ես արսանակրած։Ես կապի պերեր իմ կիշմը, գյանք ես կիշմը դի արդիր մեկ ոմ վրա, դու պրա մին այր, մինա կեզի պատադիր եմ կինչ է, այդ ինձի գուտա սոզարը, ես եար հոտ տիր։ Զարմանալի այդ մինչը հինգում դու կոց են անում։ Աստեր տգարը որ դեսոս, ասկապիս է շապտեսը։ Աս նամակները ծատ տարպեր պամմն է։
Ասնամակներից ça տարբեր բան մնա հոս։ Ինչ են ասում, հա։ Էսու երբոր ջամփանի Բաշկաստանեն Բաղդադեն չի դեմի չեմ, երբոր ջամփանի մինե հոս եղազադենս ինչ եմ քաշած, էդի բիսեմ։ Հա, հա։ Էսի հորա քուրսի։ Հորս քուրն է որսիքի, ես դվան հազար ութ հարու ինիսունին թուրտ դարձող մարդում է դղան է, հայրս դվավ է դոր։ Այսի ես եմ, կոդրածին 14 տարիկան էի, ոս ասի դասնը ութին ադիններ է լալու է։ Այսի բրդիկ եղպարսի որսի պերտակի բես ներկացի կդանը ու կովս կբարգի եսի դղան է։ Ասել քերորդիս է, մորս եղբոր դղան է, որ հիմա Հայաստան է, նուկդիր գեին։ Այսի խրջած ժամանակը, ասել երբ որ թուրքերը նամակը գրեին, այլ սկսա դրամ հավաքել նայր, որ կոտ ունի, նայր այլ մարդու նմանի։ Այս ժամանակը այլ հասակը սպարտացավ, երբ թուրք զինվոր բրնեին, փախա, սկեցիս եղբայրս հոն, դու վրա շատ խրջալի… Ասիկա ինձ համար պատրաստած ես, որտեղ քեզի համար… Ես ես կապին ունիմ, գիտես ես իդար… Ես կուզեմ բահել ասիկա։ Գիտես բահել, բահել… Անշուս կուզեմ բահել։ Կայնը պանի դա մոր հետը դանես… Այո, անբայնան… Ես այլ նկոն է, երբ չի լսեցի, նկոն է ուրիշ պամ ես ինչ է, որ մեկ թուրքերը գադիմ, որ մեզի գոզորեցին, ես գրնաբադի գադիմ, կչմարաշ կեսի, որ հերգու դերդեր ունեինք, մեկը գարավարության բաներ, չուվալը դվավ ճանգոչին գրնագը, խաչին ձեր կարավ, խաչին սուրուն զենքերը դվեք, և մյուսնալ գուզերոր զենք չիդանք, դեմտնինք, դերդեր կնած մատնեց ադոգ կացին։ Վերջը դերդեր ինքը սարող կայվեց կլուխը, թուրքերը սարող կսեն չէ, որ մուլլա գլլան, մուլլա եղավ, վերջը նորից սատ գտուսին այդ դերդերը։ Դերդերում դուր համար գայդեմ։ Մանայ այսկան չարիք թե մորանա մեր որդիկ չէ։ Ահարոնյանին կրությունը։ That's right. 70 դարի, 72 կանցավ, 72 դարի առաջ, ամիապան էին, մի չենք է դուրամար կուսացուսին լայվ են կանտը խարպիր, տեմ չի տրին էչ, ոզորը կացի։ Եսա լուրվացի եմ, մերին էլ ատետն Ագանչը ստգարացած է անձյալ են, գտողթողա կալիք են, թրամս ինչ է, կրածս չշմարդաբես ոչ կարձյոք։ Չշմարդաբես է ոչ կարձյոք։ Այո, այո, ես տջողկեն չեմ վախնար, գյանքս տջողկեն անձյած է, դարաբել են վերջ այսքան, տեր դարաբել են գվախնար։ Դա հոս մի երում դերդերները սոնք, մեկը տաշնածակա, մեկը ռամգավար, երու անհամացային, դարա մինչև իմա մի երումն են։ Ինչ կսեղոս? Կլխուն վրա դնգվին, եթե սրդանց իրար ռու չի միանան, աբա մեղք է, եթե շիդագը խոսիս։ Եթե սոնք արդնան։ Հիմա ադոս տեմը, այսի կրայլ նայր, այսի ինչ աչկի զարգիր է, այսկան չարիկ չեմ մորձատը ձեր որդիկ, մահվանք ունով բիդի գերդենք հայրինիք, այսուր անունը համպիկ է, Սասունյան նդի, իմանուս համպարծում է, մեր դիկին իմանուս տրերը համպիկ, Ես գուզես, ես որ գուզես։ Ինչ որ գրաս տալ բիտի դաս։ Ներո համի դիտ է։ Ինչ որ գրաս տալ։ Նստիր պապկեն։ Ես
اصول کافی نمی‌نیم به دور امر بودم. نه، ارگو در در نره. خود نه، اسی هایره نه که باد. اسی تام براد لین که دست چک می‌جانی تام کرباگه. سیف مهر گزین آخاکلا. ادی آرش فنی ادی مزیه چاد لایر. مت پس کسی؟ ادی کسی بود هایر میان میان دارو میان آلوم ترسانه گلسفی. زادن زادن کوکاک مگه رام گوار مگه تاشت مگه چی دمی زن این چیلس چی دیگه چی دکچه؟ آتیس استاد. لورای. اسی ادور کروتی نه اسون کلی داروی پرته بیده هشت وین تک ترکی دان چه؟ نوری توش میگم نگسادی. دنایت. اسی درسولی همارگسه یه درسول ایستانسام درسول لغازم. مگ درسول کاتیک نه؟ بات می. از خارپرتن باشکستان کاتی باشکستان بغداد کاتی بغداد هم موسوله گا موسوله درزول ور شهر لب میکنی که نرکی هیچ لرچونهی که هایرون شاید درزولی میچن نهاد هیچ لرچونهی درزول یه پر کاتی امین موسول یه پر کاتی بغداد هم موسول کاتی نه موسول خوش خواه که اندی بس ما باشستین ور بیدی کنگ هلب بعد اسیم ور یت کووری ترامگا دیوک بسین کشوغین ور دیام گبایه یه پو هلا بیرتک نه گارنتیه ور چیزی یت گودا میک چابا داسین کدور ور بسین بسیت کاستین آل ور دیا بیدی کی ترام کووریز بوس کی ترامگا یه سانتو یه آسخی اونه یه پنتالون بر آسخی گاچه آسخی میچ کاری چی ترام نرس ایرکوهات بانیشی دو آخر نرگاین دار نگار میردونه گا ور میگه بعدی طولا دستن زد. آنون کار خوش کاره چین پانتال خوش کاره چین سوار کاره چین آسخ چونه این آنون خود کاره چین. یش وران مدنگ بسی میچ مکجام کشلم ورچه کاردیست هوگی میچن آراد میرسکن گراغیل هیچ مارچ پنچی که تیغ باز بارگاه تیغ مورده این چه ورنه گراغی چین تایر نیروم بسین تایر زرگین تایر گاکنه چاب خومیم برال چی کرنه کشه گاکنه چاب اگان مزنی آراج داست داست نیرگواد آراد نیرگاییم بسین مچ میگیره کهد های داک نیر اده و مزین استوزادین یه داک گیره داده نیرم این چه ورنه آراد سکسن آراد نیرون گو بانن برای حکومت نر هنل کنل کی این ترامونی گام چه؟ آراب نرون حکومت نر برای این هنیتی بوده ویرکل آرابه ند حکومت کردن آگ نیجنگ. پس یه پرگار که گام میر حکومتین می چیس اینچ پس هوس که آگ نیج بغداد میون حکومت نیج می گام تری پسی میش میون حکومت نیج آرش میشه یکو دو آگ نر اعلان اینش می آرش بانیشی دو آگ نر این الان نتاقش نه آرن آرنون می‌تاقش تاکن نگذارن که ورد احترام یه امبران گاواده شبیک بابیک پول مرگاتشین گاد نیستن یه پوگار کنچیه کام نیست آرش من از خس کاغذیر می‌گومن یا چاکت از دویره نیم هاکوس کیش می‌بین لایر نرتشی میگین پانه نرتشی می‌یوسین پانتالورس نرتشی می‌یوسین پس از خس سنگار کدین نه برن هوگو کیش می‌تاد گذی برن گاد نیست آن باختش داشت ولی باید این ترام سازداب، سی ترام نیست آرین گوهر دستی میزی نه شبیک باری که اوتیم پولوریم برای دمیگیت آراب نیرون هاکوس نر داریم می داریم هاکوس نر گدرتیم پوکانه کاغلو میچن آرنلو چاکت نیرون چورس کام گدرتیم پس گدرتیم باره گدرتیم ترام دنگاری داریم این مسئله از ترام بیکر کربان است که باباگم کاره دیارین در پیش می‌ترام می‌هاکوست چنگر نه اکنون دن می‌هاکوست یه دوین یه ما هاکوست نیست هاکان که ما می‌دان بسی می‌چ می‌ک آمین ادیم نیینگ اد دواک نیره پان بغداد گیت سازیین وانچی دواک نیره آرپیرین کی دین می‌ک دوغانین ارگو دوغایی می‌ک دوغان لایر می‌ک دوغان چر دوغایر سبور تون کت آسکی دازاداف تو درام میزی بید داشت ولی او کسی که ازی گفت نه مامان چی رو کدی مورد آنتیم تشبات تو تنه کدی مینچه این چهی چه بادات چه پامیش دارن گسه بی مادنیم کزی عرب نریت مادنیم نه پام نه اینجی گودان خواستن نه مینچ کنیم اکو چریت این شوره نسی گدان یه پرگان درزولی کوب داشت درزول چه سازی انجام پان گرته است نه
مش مراه اینج مراه مراه خو آیا اگه دست ناس ولی تا در در راستنگا خوریش ده اینج کسی ندار میراج میراج یه اگه که دست کسی که آیا تا در در راستنگا مارت پیدا تا گر ساسو چیکار دی نساز دادی دیا میگن که چوره صور میگه که نتا بور پایین چوره پوکای گام چوره آرنه گام چوره چی دمیش نه کامر تا لباس میس چی دمیش یا بود گاه نتان نه بس پانه بسه میزی تو سانه تی مکتور سلگ از دغ ات نیچه و تیغه گاه نه دغ این سوور دغ ملا و آسخس دان کزی این که گذره و آسخی نر نه مکبانه تی مک دغ آن پست رام سر نه کسی کزی پام گودام پاش نیکسه یعنی آم اسی که گدام پاتی ما سون ترشد دان و میزی بی پان دغ مرتان کردن که یه پولی چک نه همه مرتیا مگرتا کیچ میارم کاتیک من که پانش آسکس خانه تی دویرن آرا فرن آنچوس فرن با ما گذام که هیچ وقت می نر کیش گذام ولورا دیگان دیگان یه پر نیست نوریز بسه دادی درسال چهسازیه آخ پان صوره دستم چوره دیگان که درسال نه پان رابطه لور دبین عرب نره تیم گاوه دبیرین پولور چبلاخین کاروارتون تری هتل دواب تی آخرش پر از هتل دواب تی اودیلی کامه پانسری یه مزی در این هتلی میشن عرب نره مگو مگیر چور کدیم بور مکایی این زمانه اگه انکلیاتی این ترک نر دقیر انکلیاتی این نونی رو ده اسیم بور تیزی مک سینک تنین که رایت مزی مک سینک ترین کاتین سینکی میچ نستستان کلخوز آره رردن دقایین کو بایم از خیز یه کلیم کلی وانه چین میک دوان که سوری کچم لای ویسین نسی که کنه هنزی گاجی چور آره بورد کسیف شاید در رایم کنه دوان تورس دلالون بیس تورن نیده و پانالی نیر پایدو بین پایدو پانالی نیده و تری کتیسی حاسا دقایم برام تیه ویز می داری کت دقایم کالا کش موجو برچی ده مینج پاید حاسا این که انزی اسیرم با حاکوسوز مرکوز برای ایرس جا کرده سی آمین سکسان گرویل عرب نیره کن تو روز درگین و او بیدی پانه تو رو میگه گروین خود باید وحنی نرس مدن پرنسیم میزی ارو کسال تو رو مورو پرنسیم پاش نسیم یاد میز آرین داریم وستگاه ندونه هدی باتو تینه آرین داریم وستگاه ندونه وستگاه نیره دارین وشتی میگه میشین ترکیه را خوصومه کدن بور جه جهی پرته باشتو نمه نیره نه عرب باشتو نمه ترکیه را اینکی دیر Vur mektubagan ingilla gor asma dora bes. Kesan me kesan ruki aden nere. Kesan irgukin. Darin mezi amin Arab mezi Arab sksap kuchen. Kesa sap tu tum voski unis kuk dene. Ma nik se im se sksim se askin askin me ja askin jemraye. Aginci garsine ket voski ing se voskin mestram agse. بزی ترام چه وسکین برای تیو اینچیر آسی وسکین گارس و بیدی وسکین برای تیو نایی هیچ مارک می چی نایی وسکین برای تیو نو اصاب تو کسا خالی کسا وسکین کسا اینچ سلکی دیک بیک وسکین انشا من اگو نی پاوکم دست هست نرگواد و نیی ترام کرگادن دالیر وسکی ترسو چی ور بیخ پرنه ور جمپان کالی کوب دبیز و بیدی پرنه سی اینی ها سی چه چهیم که دیر این چهیم دیر مرد شاشت میشه چی که دیر این چه یه بساب توک هایک چه سب هایو هایگ اصاب توک ایره رو گربرگ نایر ایرسن میره جانگر ترگ حاکستن ماکستن دی آمود چه تیزی ترام این همار توک سی سیم سی ترام آزاده ره کشم خود ترام گا ور نه چی که دیم سب پس ورون نه ترام میوسی چه دو اکنک یه کسیم ها یه گوکنیم آمینان چی رو اینچ کنه نه گوکنیم انا کسی یه گوکنیم این ترام سه از کوک نمیدن گسه از میام نگسی مسیرن یه پر سب سب کی کده کنچ تیز دیگم بی دانی مور سب سر در روز زر نه بور تو کی رو اوک نگ آرانت یه تیزو شد پات دری لوس بس بان گنج بوستی جیم بور نیروم دستم جیپ سریش کسی دستم بور آمین دیگر تا جیپ نه جیپ اینچه نه
մեջնից մեկ իրեք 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 քաղաքներից եւ ինքը նստավ դա դա ջամփան որ դա թրեն մապան է բայց ի մեն քարը չի դստերն է ասիքի նայրը սի որ ես քսի միմսենը միտքս ընդան ինգա ասի եւ որ ասքին գտնես նդ գոճագը իրեն ձագը վրայի ձագը ինչ ասի ջանի գբրնա ինչ կնա եւ իրեն այդի ինչ չես քններ Մարդ դարտավ նոր նայցավ որ իրեն բան գոճագունի բզդիկ է եւ հեչը փամը չանցիր։ Իմս գոճագներից քիչ խոշորին ձագը եւ խոշոր է։ Եվ գարմարի գոր այդ բանի։ Այս արդե քուկ դեսա։ Բայց հիմա սա քեզի նոր այդի քուկ դեսա։ Հիմա դեն նոր տեքեն արեմ քեզի դամ։ Բայց մեկ նստին կի տան կակ վերջը երեր տակ նա անժամանակ բիդա այնի բիդի քիզի դա դղայնը սան դղայնը ես բար տարսուս հացսա վրա դղայնը հաստվեցա հաստվեցա որ գոճագին դեղը եւ գոճագին ձագը գոճագին խոշորությունը եւ գոճագին ձագը ինչ վերան նե քաչին դեսան դարավ հայրու ոսկորները ամեն քսանցա որ դերձոր են երկու հատ խոշոր սա բավական դեղ վերջը լսեցի որ դից չատ խոշոր եղերն ավելի հավաքերին այս ամսոն քայ ու ոսկորներ են բզիկներու ոսկորները ծեր կիրար գաված բզիկ կլու խոշոր կլու ոջիվերը պայներ փոլրսուք սա հայ ոսկորներ են կարելի ծեր ասկականները մեգը լավ դեսա այս ավի ծեր ծերդին գզարնե ինձի հարցուցքի վիդեոքնես զի ամենան սիրո եւ եւ որեգա ասկան դավինջի երկի մա հակնեց եւ սա հիմա իրար ու հաշտի վեցեք Երբ հաշտի վեցակ ինչ որեն է, բսը նստանք եկան քայլել։ Ձերի ամբողջ ձերի գարավարտունը ձերի բերես, որը գովդվերինք չէ, եկան քայլել շապատնա ձերի հոցերին ձերի դին գարավարտունը, այնել պրանսացին ու ձերքներ եկան քայլել։ Նոկալ միր միսին գովդվա դենը ձերի։ Հենյա, այդ դաղաքները մեկը եկիպ դոս հայրուններ, եղբայրուններին չէ, մեկնալ ֆրանսայի մեջ իրեն չգիտեմ ինչ ուներ, նամակ գրեցին ինչեւ դադեն ամիս մամիս ու գեստեվեց դրամին նեկավ ինձի համփոխ ինչ որ ծախսեր էի դիվին հաշտվեց են նկարին ուսինք հիմա հաշտեմ պոյդե այդի է ոս էսի ես անձա դերզոլ է աղազիմ կսե բարա բաշտորնյամ ինձի ուր գդանե էսի դի է էսալ կեզի բիդամ որ սենսկի կիտե որ մինչև հիմա ես դեդերնեմ հագարակ բիչմարատ Մամայնես Սիվոր ես հագարակ եմ դերդերն ու նստի ամանավանդ ըստ եղա դերդեր ուրիշ բան չեն բացի արտիստ եթե սեսկի գղերական չէ մերկ մերդունը ամեն օր օջաղին արջև գակնեինք վեց եղբայր եւ հայր մեծ հայր սալ գարդա հա եւ քույրերս եթե մեր գոմը իրար չեն խառնել Աղջիկները դարբեր դա գնացին գերագուրի, դաղկները դարբեր դա։ Եվ մեկը գագնի, հավատո խոսվանի մը 24 տուն է։ Ամեն մեկս մեկ տուն գսեինք, բզ եղբայրներ չեն։ Մեկ ժուկ եղբայր եւ Միրանը եւ Բեդրոսը եւ մեզ հայրս եւ մեզ հայրս։ Հավատո խոսվանի մը գսեինք, եւ ձունգի կուկան դեր օրմյան գսեինք, աշխի խաու տունդա, կարո դելն դեսու տունդա, չի դեմիջ։ Մեկը դեսակ զավագի էինք, դեսակ ընդանիք էինք, այդուր համար հիմա եվ որ մեզի զարգին, հարի զարգին, մեզի թուրքերում կովկացինք, պերչեն ճանունով գյուղ մը գա խարպել։ Պերչեն գա է, ճանութ է։ Ես է տեղ երկու դարի գեցերիմ։ I mean, Chitantrana. Այդ երկի այդ խոսակցություն եղավ հիմա նայի թե այդ չափ քրիստոնեայի զավակ այդ չափ քաչին հավատալ եւ քաչին հայոյել մասի պիտի գարտաս տուն նայր ինչ կսեն թուրքերեն գիտես չէ գիտեք թուրքերեն տունա քիչ մի գազ կնա ասում քիդան ես չափ գիտես այնու գեդինը հողին վրա խաչ մը կգծեին եւ կսեն հիմա խաչ թե որ մեկ
Mezi ipte Türk razen lahi lahin lahakt Mehmet Resulullah çi demiş avot kebarcı suadin cemin çikati kaydaran dini ya pat avotner gene ki pertiren çet yep kad edu ampoçe ne leveç çeyin avad noriç mek Müslüman ya gerek given hayren mortirin badal urguda kedin urguda zar urguda pam urguda hayren mortirin hoz kesa kaç kaç kurban kaç Kedin kaçık gideyin, kaçın gideyin. Başın kaldır, gözün aç. Çoğur kedin de kaçı çeğe. Osmanlıdır, zorlıdır. Topuzları kalındır. Topuzları gidiyiz mi sile? Payda, that's right. Vurdu bana, sıçtım sana. Hadi perneselere. Hadi bir mahosim. Hoş gülsün. Askerat da şmardabesi yevoç karzı kosul gese amen de radi kesim. Percenti uriş de jokken azad olma ga mierun cevobe Grigor Bedoyan. Das ne kısane çors Webster Street, Sanger, California. Telefon numarını hose gaçe irin. Hani mi yevnu bidise. Verme gese şimadi diye. Eso kezi gudam dar hedet. Ve de yesunim kapin. Eso kuzeyi hane kapin pat. As kapi çe? Eso ka tijok ki oz kese eso kapin. Batmutyum mu tijok ken pahustas harperten mince barskastan yerku kez amis yevaylan. Yerku kez amis hum tsugu delen zat urişpan çiga. Eso gepor Dasnine darigan dasnu dasnine yega negaris meşte sarçe pakusti aden gese ot Türkiye'nin dipnetin ki zinvor bir didanen en zamanak bekhiris kiçme gelir al tragedy vor istam de bizdigem dei ve bu kati marti terkazage ter statikal sa vamu çekezi bekhir bangnes Gazilez. Gazilez. Amot karşıma önce. Nasılsın atorum biraz kan tersin ele. Tun dersim et korzunuz, tun sadegunuz, tun sadegunuz kalksan sa marica. Bu iş bir dene sor. Versesim var, tun betketaz gara varten, yev anmış kretin panelim, yev betketaz gara varten. Bağa çirdunu kukank. Kezdane lu. Müyü soru, paha. Yakbar sıketi hon, İnş panob. Ela Kürder Rusya'ya gelir minçev kıgı mod, cabakçur hazırdır. Mahacirlere gelin hod, Kürd mahacirleri, Türkiye, mahacir gizeyin ki menge. Pakistan'a mahacirleri gizeyin ki. Adun hayır ki Pakistan'ın, Kürder hayırı çadla veyin. Yete mer perin, hoz kısa deyme, bu bir gartaz, hadi bir dam tezim. Yete mer perin, araçı derderin medigeneyin. Yev zeng çidayın, timatreyin, yev Kürdürün abrakin gese dayına bek azadereyin, şad. Şadirse azadereyin, inç ve sasun siner azadan. Ba çirin, eni ha. Kürdürün, amen inç, yapol kise zov inasne, geri inasne, tekrar pırpırın gine desin. Pırpır inç bir nekezi. Al uzeti çüzeti, kaçı Kürdün, leseti bor darerin, azadereyin kanimat. Dası teğin voski devi. Zamanı kendisiz hafız takatı malçın oku. Namak kireyi Türkiye'nin. Ergo kuruşu kireyi, kuruşu gartayı. Yani ha, arpa vaka muneyi. Dası boski devi borinci danen hayastan. Den kartın bayezidi gome ne gacen. Bidi danen hon yev, iden panim vere ertum genen. Bor bidi danen. Uzun çözüm bir dünyana miret. Kürde hakus makus inç vereniz vez. Haka eden nansa. Ama karperten amen utajam kalen verçe çöre karavartun iren çi de vav, çori de vav, eş de vav, sermeçu de vav, kov de vav, pan de vav vor kürde erten bara beğer eletsenin. Karavartunu gudar edo, vor edo ki bir erten. Yer mezi ederinin gıdanin. Yer mezi yaltıram arin. Ederim bir tane. Hiç var. Karperte minçe utajan var campan içme anlok yok mu ga? O utajan var camp perçen çor camp var campaya.
İçmen utacağım bacan paya. İçmen asan gez içmen artın geçireyi pavagamı. İçmen asan kati akbur ile valet velu kuşur akbur munin. İçme Türkiye'de ne? Mi khemergisi. İçme veri kağı akbur mega bur en çabbağı keskına khemer. Betke hanes megomteniz ve çı khemez. Edan bakçuyla içme gizin. Edan kena kağı ginen içmeye. En çan içmen asan kati akbur ile vas velu. Deso koz daga mı gak nere? Tabi sinci ki nayi yerli nayisa Ermenisin ise hayız. Türkiye'den gitse. Öyle sin nayisa deso ha hayu tem kuni. Vaknaz ki hayız mı seçe? Asırt. Asi hayu hayim. Asa vesel hayim. Versiz kipari gama atsang. Bu ves, isa harperti yogoyan anunu badbili mega. Ode poğaga nenne azadiliyin. Germanatinere hesabı duru yakpror dinim mesab olora sabur şanda kanunna meyyen anavidiste müzün nazaretir sabunlar hone biyasin o dan gene biyasin gertank inşveren erkor diye kor kaçın palu hasang palu en verse jabakçuran nok yumga jabakçura sak jabak edi esele ute das nerguk ergu ire kor kalering ire kor kalering jabakçura sak یروگو نخوشور زار مگار پرنچ کسیم من بسیار مبدوق ایور سابس کلور میچه. دیوک نه. اینچه؟ دیوک. اینش برهنه. پرنچ کسیم من کدوم؟ ات پرنچی زار مگار پرنچین زارن داغن استان من پولر میزیک باین ور یروگو نه چه ور ایش پرو گرتا یزیم برای پانترازیم پرو گرتا ادو کشیر توره کالن نکشیر بهت که خود دودن چه؟ یه مارتیر بیزنسی هنگستانان سکسین ساجی هست که پیین کردگنین نره بودن رو دینگ یه کور جاپان کالینگ یه ما یه پور کردی رو مدیر نستان هواگ بیتن زارن داگه مزی گانچه چین آنو نست بین مانوس روشتیر مشتن آنو چی دیم مهمده شن چی دیم چه نه مزی گانچه چین کنده او رو مانه ورینگ ات کرد نور مزی کدانه، ات کرد نور میشه ایکو های داغ نر کدانه نه، مزده دست بوس که آرادن داغ نر نوت بوس که آرادیه میشه ایکو اینگر نریس، ات کردی مزین ترام چند باز، یهند کیش ترام دواد گام چند باز، پری میشه ات کرد کرد انسان کی بهت که سیک شد اگر، ولی سیک دست بوس که آراد کردی که بورا که نه تو این دست بوس چه دیوی رو کتی بیر، اسکی دمو دست دیوی. میش فرار اما کرد اینجی هاگر را گرفت چه؟ اینه باش رم نمود این هد کرد بودی مرسن اینجی هنیا میش ندان دستان پر میش کوب او دست دست نرگواد های آخچیگ مکیره کد دغایی دست دست نرگواد های آخچیگ هوا کرد نود آنو کار پر نبازن حال مگ میشین که سعیش تو این چنین کسات مگ سعی مرسنیگ تورتن میشه که سعی نکنه که سعی فوش خانه رو گیزه رو گوبره یه پر شرکل نه بهت که به هوا نه لاس دور کوه تیه روس اگر کانو کوچک آوریه پس با ما کوه دامن آتادین ات خیر جن یه پر دکمه دستان کان دوباره کنن کارن گرتن ات دوباره بايلو آمار کرد دوباره خودو دین میشه که نه کالن بايک میشه بر هستن دیگه ورش کاروارتن گاسنگ اسکای فیلاری کسین که کاروارتون لمهک مسجد بوده. همین اسکای فیلاری مهمه مجدده همین پانسی نیش فرهنه مگیر گرد ها کاتیک میچه انتب دو تاغانوخ گوغ مگر خون کاتیک نه از داغان ورسی که اینجی سب هایز آنون آویده سید اینکه ترکی زینبوره غیرر یه پر ترکی زینبوره غیرر رنگی نه ترک مارر یه پر زینبوره تنین که پاقه گرتا گنگان کب گنی که هیوان تون آرر ایرن پخ فرر یه اینک نه لدیوان کم میچیر بران تراخ بود یه چکر نکالیر اصلا بور لاله بور پاش زبین سوزمین پاخینگ بور ایردن اصلا بیس کدیم آشقا کلو تیم میچ کارتا چیلیم من که ما آرادان لیر رد کرد الکاکات گریوی هیروین داس نرگور با جنپای خار پرتی منچه آرادان لیر داس نرگور با جنپای من کاتین که ایرکوکوگه سامیش جنپان سب جام گریبی سب لایه بور آرنکاتی یه پالویی که ده بایزیدین کومن کوکا ادی آشکار کرده میچین که چه داری که دغایر لاف کی دیرین که
Հիմա մեկ գսա մյուսը մորնած ձարին դագնստեր էինք մեզի մայրնեցինն է աղջիներ 10-12 այդ չի կոդ անոն կալ հեմդեմ գանչեցին ով որ գնի գուզե թոքա մեկ Հասանի մեկ Հուսենի մեկ Ալիին արնա մեկ ծորմ աղջիներ ստան բորալ ենիմ հոտ բիդի լսես դու ինկ գրազներս աղջիներ ստան բորալ եղբար հայրենք ասեն Yet Katajamana projected. Kanima Dun, Skelmongom, and Pioneer Magdisney, Torega Yepo and their Grag Vivaran, Geragure Pinche, Mugella. Irgunal Lucibes Besdi Pama Tuskuda with the Hotex, the inch Mumpe di Momo Varen, Hiding in a wood, Funitan Kuka, make Shunen Heruk Zigmanal, or Chipper Neving, Chinek Jamish, Udia Bdikali, the Ran Vars the Rair. He went to the Vars the Rair. Hiç falan erku kesen çampan anka meresi desen megenen anta ni harçeri mazeni segeri aşkın mar karnı bir resk sallatı sakin çubulatı ki diye eresin nais ni mar pati marte ame pani gnemani sab ha badhayli milletin kuyresin nais kim sabiri beter pal gire girevi en çap püçütün edi hens biran çevirgese edi deserim yes հիմա ես աղջիկս բայց մերիմ գնիկս բայց մերիմ եւ 58-ը դարի ամուսնացերին օրական 58-ն անգամ խոսարտուն կուկա մեկ բանո միուսով ամեն բան մեկ կուկա չեմ մորնա այն չապնի հարցը հում եւ բան խոդ գուդենք լավ որ չուր շադիր ուր դեղեր թայն չուր լեսունի չուրով գրնային կաբրեր կեդեր բրներիկ պալուի կեդը գերտան E palukedin chat mode ching pat kich me ruing pat po do imachurin zuge pernele kiden bode mek me okov me kure dis kedin braye kedin covid me loga la work kedin chuk pernele la work chuk zuge cheskana chur bagdores ne zuge ter cheskana pernele bidi nestur bode cherk sablo do pahi bidi nestur tur se gela kich mutana karne kumun gudein Anka mesin arev nalanan gizli arev mene vur, şat da karevi. Dedik da ki tenin karele arevin da ki tuge kişme karele hamı pokay da ki epi. Halini kibesi var. Gene hum tuge sıksan. Khod ye hum tug. Er kuge samiz. Az dağanın çap bir kodası av dağan branor. Al sab çin kırnar urdeğ hasirik çikideyink. Երկու սամիսեն ավել քալերին չիքի ուր դեղացերին այ հաստիվիկ մեգիմը կարլի է թե Բաշկաստան կացերին կարլի Հայաստան կացերին կարլի Ռուսաստան կացերին կարլի դա թուրքի մեջին ուր դեղին չիքի դեր այ ընգան տուրսը ուր դեղ ճամպագա ուր դեղ կյուգա մուխի գելա չի դեմին տեմիսքում սան քալի ուր դեղ կյուգի ալ հեմ դեղ ընգող մեն կյուրդ մեն չորին մինեշը կշեր կուկա Եկա մեզի դեսապ, չով որ մեկ ալ բելանես կդերինք, նիհար, պիսպան, անուկ խորի որ ասկայ վիլարի, թուրկի զինվոր, ուժի ենգերինք, արդեն էրես դեսնող ակիտեր, որ արդեն բելան կդերես. Սավ, ես տեզի կդանիմ է, սավ, դու կիրեմ որ ասկար զինվորի, պաղստական եք, ես տեզի կդանիմ գերագուր գուդամ ամեն պանգը լավցինիմ տեզի, եթե դու խոստանակ որ ինձ օգնեք, ինչ պիտի նեք, այնտեղ հեչ բան չի պուսնիր Բայազիդի գողմերը, խոդ է մինակ, խոդը կպարձրանա, իրեք արդեն չեն գիտի ինչ են են, խոդը կգդրեն, պետան բոյի չապ խոդ գելա վրան, խոդը կգտեն, կդարեն կձախեն, ապրուշտին է դի է, խոդ ովր, ուրեմը Բայազիդի շրջաններն է, Bayezid, Al Bayezid inki. Al Bayezid Hasan Kalin diyeceğim. Esa Bayezid'e kalk. Bayağı hoşur kalk mı dedin ya. Hiç verin. Mezi darab
Pane, իրեն ծառաներուն դա 12-ը դա դա ծառ ուրիշ ծառաներուններ էս քուրդը Թուրքիա քուրդը քիչն Թուրքերեն գիրեր։ Հենա ծառաներուն սեփսոս հակուսներ փոխեցեք դե մետար պանիր։ Այսուս հակուսներ փոխեցեք որ մեգիդ հակուսնոր գուկա, ձեր հակուսը դվեք, իրեն հակուսներ գտանեք լավանա կնեք։ Մեզ ծուծու դեղը որ այդ դուր դեղանը դեղը դախչուր գելա քիչ մերա ուրտեմրա բախչուր գելա։ Երկն երկով բերերեն դեղ մշինը խոշո գոլմը, ատակ սա դար լողն է, կացինք ընտեղ լողթենք, եկոր, մեզի գրագուրը ամեն ինչ որ մետք է գրնակ, մինակ մեզի սա որ շատ մուտ եք, ամեն ակամ քիչ մի գիրեք, ոտե վստամովնիտ բելան կդերը, քիչ մի գիրեք, բաղա քիչ մի ավելի գիրեք, մեսոր քիչ մի ավելի գիրեք, ինչքան գուզենը, ինչ գուզենը դվեք, գատեն, մազունեն, հացեն, չգիտեմ ինչ, ինչ գուզենը դվեք։ Մեզի թե մակուր չի է, բայց հակուստ է վրանից։ Հենյա, երկուրեք որ մնացինք ապավա գամը սկստուվանը։ Այս քուր դղայն հարցինք ուր դեղիքն է, ինչ է, տրացությունը ինչ է, ճապան։ Ասա վստի գոմը, պայն են, առաս կետեգա, մե գոմը հայ են ասա, ռուս են, այու ռուս են, մյուս գոմը թուրքի զինվոր են։ Բայց մյուս գոմը Աջամիստան գսեին, բարսիկներն Աջամիստան, Աջամիստան գսեին, մյուս գոմը Աջամիստան է ասա։ Այս ավետիսին ասիք էգուր պախին դա, ասիք ասեք հոտ Աջամիստան են, եվ նայիցակ, եվ դեսակ, երևի լերի բես է, բորո լերն է տեղերը, դեսակ, որ զինվոր մեկ ուրդեղ տրադեղ ծամանակլուխը զինվոր գա, որ գյումրուգի համար Աջամիստանին խալի գդանեն, պան գդանեն, այդ գդանեն, գյումրուգ առնելու համար, մաքս առնելու համար, որ մարդ չի մնա, մեկ զինվոր հոսը մեկ զինվոր միջ քան ուտայնը գլսվի հերավորդյան վրա, հոն է զինվոր մեկ և ովը պախստակալանը պրնն դիրստան ովը ապրանքով գերտա, պան գերտ, կուկան գերտան, հասարակ մար դիրտանը պան չեն ասեր, բայց եվ որ ապրակ կդանս կպերես, նենք կնենք իտ գյումրուկ վիտդաս, մաքս վիտդաս, դեսոր ավոր դեղա պախելու համար, չանսը վիտ արնես, ավելիսի նսի կերտակ նսակ նո սավես քիչ թե քիչ մուդելիկ մուդելիկ դիվին վրաս պաս դա պոլոր ավին սավ եթե իտե ես դեսնած նեմ իջա կչուսեն եպեմ սիրերիս խարներ թարախ է պոլոր ավին վրան կլուխը սավ քիչ մտա գենա գաստուրվինք ասի գաստուրվիս համա գարլի է պրնվինք ալ սի գարլի է թուրքի զինվոր լչի դեմիշլա շատ կոստատին սա դե հաբատուն մինակը դիրտաս այդ չապոգ استیبتی است با وگرما. هوا تو می نگید گذشته است. یه سوال بیش و نظرت هست که گناه کسی. کهش من ایده رو امولیان. از نظرت نیکوزه ور دغاین آغاز سنه چه حکتنه. از اینکه ور گذشته سه کردم. از همه که تنگ سیگ میگه کرد مارا داره. پا کنه سر. ورایت سی کردم. یلا کسکسک خالیه. Իրգու նեղան ստեք կալիլ է, այդտեղ շուներ շատ է, շունի վախը գա, ամենը շատ է շունենք վախնայի, ուդե շունը կուկան վրատ գասնի, իտը տող դալիք, բանավատ կիշեր է, կպարճատ էր մարդըն, հենի հավ, նան դեղացմը, որ կյուղեն պավական հերու, մյուս Այդու քրդին դունը մնացին, այդ քրդնը մեջ հոգ է դանին։ Քրդը կիտցա, որ տուն գուզես կորալի ես էր տար, որտե… Ո՞ քրդը։ Հա, գպախիսքոր, նորեն գպախիսքոր։ Նորի ես մինակ ես գպախիսքորը։ Այո, հասկցա։ Ավենիս ենո թողուծ
Ինչ վրան ես ինգա ջամփա բավական քալեցի, բայց քշերը քալելը շատ ժամանակ քշերն քալերին, բայց մինակ չի քալեր։ Եպո բզդի հոմը գելա ու բզդի ջոմը շարժի խորի մեջ ցայնը կուքանան գաջիս, հա գաջիս դե ամայ մենջի դիպրնեն հա դիպրնեն քալցի բավական բայց ինչ իմ քալեր։ Վախից հոգնած այդ բելանկը դա ինգերիմ քնաթը ինգերիմ քնաթը վարաուդն արդեն ծոր բավական լույսը պատեսը մե բզդի փայտո մե ինձի գմխտե ուրիշ քուրդ մե այդ դրացին քուրդ մե ինձի գմխտե նայցա ինձի սիրը նայցա բախցա սամի բախտներ իշ բախտներ սա մե գիրի չոր սամանակը լուխը զինվորները գփախի միսկոմ թուրք զինվորները գփախի նաջամիստան ու թուրքի զինվոր չլա Եվ կպրնվի ինչադ է, եվ պրնվի թուրսին, որ դայնը գարավարդյան մեջիտ մգարն է, ադել իրենց համարպան է, դրամ է, չէ, սավ ես կեզիք դուն կդանիմ, հոգ կդանիմ կեզի, հորատ, առադարը սիմա ուրիշ կյուղ մնիք, բայց ուրիշ կյուղ է, դա Թուրքիա է, աջամիստա չի մանդ դուր գինիկը հայ էր, կեցա ինձի օգնելու համա կիցա որեսել հայիմ, աչկես հատնի պայներ պկագիրտար, ալկիտ ինձի հայրը չխոսած, հետ չհետս չխոսած, պան չրեց, մինակ դեսա, որ պասոդա թենակյան մսուր չապ, կավատ այպրտե, մեջը գյուղ հալեր է, գարակյուղ, Հանդի ես էլ բավական ժամար չէի գիրել, պակաստականիք էլ միսուր հոդիմ, անոտիմ չէ, սկսա թատխել ու դել է, յուղել էր, հանուշիս կնած գերա բայգալ է, ստամոգսի թրապել ունեցա, շապատ կիվանտացա, կիչ բաղակցան ասավ հիմա լավ Կոնդուրակ ես էին Թուրքիան, Եմենին հենց պանի վես է, սլիպրի վես պան Եմեն, կերիները սատի կգարի էին, ասավ կոշկագարը սիյա, ասավ Թուրքերեն կխոսինք ասավ, ես ասավ ունիմ ասավ եղպարմը, որ շատ ունի կոշիկ, ամին գաշի, շինեսնը մեկ կարստանանք, դուն գարստանած մեկալ, կնած պերը չուալները, որ վրայինը սայագս են, գոշիգին վրայինը սայագս են, դագինը գաշինը չէ, սայանգը գարված է, գաշինը գդրված է, մինա գիրարու բիտի պակցնեց, այդի չենք իդեր, ես էլ չեմ հատ, բայց կերեներս հորս կսեմ վրանքը դեզեն որ դեզեն եպ ու գարես դը գտարսին միսկովում գտեզեզ գարես դեղը չի դեմ ինչը պաներ մա սկսա խոսիլ իրենց եկի գիտեմ ու բիտի ինձի դայնեն Բաշխաստան սավ են դեղ պանգը ուստամը կա հայ է հետի գշին է որենց Սավ բաղաբանները որեն, էգան քովը, սի ով է, հանոքը կալի այսկե վիլարին լամ գարավարտան դա, իրեն լտ բաժին կարնը, մեջրին կարնը, կարլի մեջրին գեսն իրեն դա, չի դեմ ինչ խոտ դան բիդին է, մարդ կյությությությությությությությությու Հայերեն կոտ կոշիկ բիտա, գարել են վերջվ է, ենոնց է պաժում բիտի դա, թոտ է վինը կատինք, եպ որ անձա կիչ միսկոմ է սկսան տեպի վար իշնալ են, ալ է սավ էդի աջամիշտանը չէ, ալ անձանք, աղբուրում է կով մեջկը հածկը գավին երգիր հանցս էլ է չի է։ Մենք որ մդի կնենք, բարձ պանին մպես չենք կրնար գոր մդի կնել, արդեն մենք իսկ։ Ասի որ, պանը, ես ինձի գսիմ ազադա, ազադա կոնեն դեղատ։ Հիմա, աս մարդնալ,
Kurdingizim. Tu kadar sıcaklar ne? İdrenet karakteri mi? Ben çünkü geskin gider. Asab, elan koristesi ya, korim burada sab kosiliyede.